Բարեկամներ, բարի լույս, արտակարգ իրավիճակ, պատերազմ, այսօր մենք զրուցելու ենք Աշոտ Մանուչարյանի հետ։ Ինչ պատերազմ է սա։ Նախ մինչև ձեր հարցին պատասխանելը երկու պահ գծենք։ Առաջինը, որ 30 տարի է մեզ զարմացնում է հայ զինվորը։ Ամեն անգամ ավելի մի ծանր վիճակում, ավելի մի պատասխանատու, ավելի մի լարված վիճակում հայտնվելով, նա իր մեջ եղած մեր ժողովրդի դարերով կենտրոնացված ուժը դրսևորում է, հավաքվում եւ պատասխանում է այնպես, ինչպես պատասխանել է մեր ժողովուրդը դարեր շարունակ։ Հիմա էլ զարմանալի էր մեր բանակը, եթե քարորիա պատերազմում մենք զարմանում էինք մեր զինվորի եւ սպայի վարկագծից, ապա հիմա մենք պետք է ասենք բանակը որպես ամբողջական մի օրգանիզմ, այն առանց արդեն որևէ մի թերացումների, որի մասին շատ էին խոսել քարորիայից հետո։ Հիմա նա գործում է այդպես, ինչպես պիտի գործի մեր ժողովրդի բանակը։ Երկրորդ պահը, որը էլի շատ կարևոր է եւ անսպասելի, դա Արցախի պահվածքն է։ Մենք ունենք Արցախ, որին շատ սիրում ենք, շատ կարևոր էր նա բոլորիս համար 88-ին, որտեղ զարմանալի էր ամեն մի մարդ, որը որպես ամբողջականություն ուներ իր կերպը։ Եվ հիմա ես որևէ թերացում չեմ տեսնում որևէ մեկի պահվածքի մեջ, ոնց որ բոլորը միանգամից դարել են իրենց պահվածքի իրենց գործունեության մեջ կատարյալ։ Եվ դրանով ուղի են ցույց տալիս բոլորին, մեր ողջ ժողովրդին, նաև Հայաստանի, Սփյուռքի հատվածում, ինչի մասին է խոսքը։ Չկա, ես չունեմ որևէ հարց, արդեն որևէ մի պաշտոնյայի, որևէ մի զինվորականի, չունեմ հարց, թե ինչ է եւ ով է նա եղել մինչեւ այսօր։ Այսօր նա կատարյալ հայ է, այսօր նա իր ժողովրդի պատերազմն է վարում եւ նա ցույց է տալիս, որ այս բոլորիս, որ գիծը գծված է, 3 ով է դու նշանակություն չունի։ Կարևորը ով ես դու այսօր, ով ես դու լինելու վաղը։ Բայց վաղն էլ չմոռանանք, որտեղ վաղը անպայման խաղաղ է լինելու։ Եվ այդ խաղաղ օրերին նրանք, ովքեր կատարյալ էին պատերազմի օրերին, մենք էլ մոռանում ենք այդ պատերազմի օրերը։ Բայց այսօր ասում եմ, մեզ համար մեր Արցախը վերադարձել է։ Եվ նա տերն է մեր հայքյան պատերազմի, որը հիմա հայքը վարում է իր հայրենիքի այդ հատվածում։ Այս երկու պահից հետո պատերազմի առանձնահատկության մասին։ Մենք մի մոլորության մեջ ենք։ Հայաստանի քաղաքական դասը այս 30 տարվա ընթացքում պարտավոր էր բյուրեղացնել իր համար եւ ողջ ժողովրդի համար մի կարևորագույն հարց։ Մենք ինչի մեջ ենք ներքաշված։ Արդյոք սա միայն մեր հայերիս վերաբերող մի հարց է, մեր հայրենիքի մի հատված, մեր հայրենակիցների մի խումբ եւ այլն, նրանց ճակատագրի հարցը, թե սա մի ինչ-որ ուրիշ բան է։ Ով է մեր դեմ այս գործողությունները հանձնազերծում, որ տարբեր ժողովուրդներ այդ նույն հարցերը բարձրացրել են, բայց ոչ մի տեղ դա չի վերածվել ցեղասպանության։ Իսկ 130 տարի առաջ սկսված մի գործառույթ, կարծես թե ինչ-որ մի կախարդական ձեռք նորից բերում է ու կանգնացնում մեզ վրա, մեր ճակատագրի մասը դարձնում, եւ ո՞րն է դրա պատճառը, ո՞րն է այդ ձեռքը։ 30 տարի է մենք խոսում ենք Ադրբեջանի եւ Թուրքիայի վայրակ գործողություններից։ 30 տարի է մենք բողոքում ենք մուրճից։ Երբ որ մուրճը քեզ հայրվածում է կամ մի որևէ առարկա, նրան պետք է վնասազերծես անկասկած։ Այդ մուրճը պետք է բեսնես, փշրես, շպրտես դեմն է, բայց մեղավորը ձեռքն է, որը ձեզ ջարդում է։ Եվ այսօր մենք իրավունք չունենք այդ անընդհատ խոսելով մուրճից ժողովրդին անտեղյակ պահենք եւ զոհը պահենք այդ ուժի, որը 30 տարի մեր աչքի առաջ է գործում։ Իսկ դրանից առաջ գործել է 130 տարի։
իսկ դրանից առաջ էլի եւ էլի։ Սկսված Հայկ ու Բելից։ Անկասկած, մենք առաջ գիտենք, որ դա Բելն է։ Բելը համակարգ է, Բելը նաեւ մարդ է, որը գրողն է այդ համակարգի, բայց մարդ է, որը կարծես աստվածային զորություն ունի, որովհետեւ հզորությունները շատ մեծ են, եւ ինչպես եղել է, այնպես էլ կա այսօր։ Այսօրվա Բելը գոյություն ունի։ Այսօր այդ համաշխարհային աշխարհական համակարգի տերերը, որոնք սանձազերծում են պատերազմներ ողջ մոլորակով մեկ։ Տեսեք, իր մեջ բաժանված երկիր այլևս չմնաց։ Միացյալ Նահանգները, որ իրենց գործիքն էին, որով իրենք այդ բոլոր բաները պետք է անեին, բայց հիմա հասել է պահը, որ Բելին պետք է որ այդպիսի չլինի, որտեղ ապստամբ է Միացյալ Նահանգների ժողովուրդը, որովհետև այդ ժողովրդի մի զգալի հատված հասկացել է ինչ է Իրանով կատարվում, Իրանից կատարվում եւ այլն եւ չի ուզում այլևս այդ բանը լինի։ Եվ դրա համար այսօր կարող են եւ սանձազերծել քաղաքացիական պատերազմ, ոչնչացման պատերազմ, փոխոչացման պատերազմ Միացյալ Նահանգներում։ Եվ դա Միացյալ Նահանգների խնդիրը չի։ Դա ոչ մարդկության խնդիրն է, որ այդպես չլինի։ Այս նույն իրավիճակն է, ասում եմ, կարող ենք ասել բոլոր երկրներում։ Բայց չի այդ առումով հայ ժողովուրդը միշտ հայտնվում այդ բախման կիսակետում։ Այսպես է, մեզանով անցել է այդ պատերազմի, այսպես անցել են բոլոր ալիքները։ Եվ այդ պատերազմը չի եղել զուտ պատերազմ, երբ որ Հայկը խոցել է Բելին նետում։ Պատերազմը եղել է ամբողջ կյանքի ընթացքով։ Այսինքն կյանքի ընթացքում պարզվել է, որն են ձեր նպատակները, ձեր արժեքները, համ ինչի եք դուք ապրում, համ ինչի եք դուք մեռնում։ Ինչպիսի կյանքով պետք է ապրի մարդը, ինչպիսին է մարդկային առաքելությունը։ Եվ այդ հարցերի պատասխանը միշտ ունեցել է մեր ժողովուրդը։ Միշտ ունեցել է ոչ միայն որպես իր անձնական պատասխան, նա տարբեր ժողովուրդներից ստացել է նրանց նվաճումների լուրը եւ մեկից տարել է մյուսին։ Եվ արդեն օգտագործեմ ձեր 12-ի խորհրդի այդ ինչ շատ դուրեկած բարերը եւ դարձվածները, որ արտնացրել է մարդկանց եւ արտնացնելով նրանց ասել է բարի լույս, որտեղ բարի լուրը, բարի գաղափարը, բարի հոգու վերադարձը աշխարհ, այդ բոլորը եղել է շատ կարևոր, ժողովուրդները փոխհարստացնել են իրար եւ մենք եղել ենք այդպիսին փաստացի բունետիկները աշխարհի։ Հիմա դրա մասին մոռացել ենք մենք այս ընթացքների մեջ, երբ որ շատ բանով տրվել ենք այդ ընթացիկ աշխարհի արժեքներին, նպատակներին, այդ մարդկությանը թշնամի փաստորեն աշխարհական ուժի թելադրանքներին, Բելի համակարգին։ Բայց մենք մոռացել ենք, բայց նրանք չեն մոռացել։ Բելը հիշում է մենք ով ենք։ Եվ վախենում է, որ մի օր կախտնանանք, ինչպես Չալիկյանը կոչ է անում հայ մտավորականին, կախտնանա եւ կախտնացնի։ Եվ այդ ժամանակ արթուն ժողովուրդը նորից սկսելու է մարդկության մեջ այդ իրակատարումը եւ մարդկությունը նորից ամբողջական հանդես է գալու ընդդեմ այդ համակարգի։ Իսկ դեռ պետք է համակարգը պահպանել։ Այստեղ մի հարց։ Ես համաձայն եմ բնականաբար, բայց ուզում մի փոքր խորքային այսպես պրովոկացիոն հարց տալ։ Երբ որ դուք խոսում եք, որ այսօր արդեն ամբողջական է մեր բանակը լիարժեք, բայց ես հիշում եմ նախորդ պատերազմի ժամանակ ձեր խոսքերն եմ հիշում, որ առաջին պլանում մեզ համար պայքարում են մեր երեխաները։ Եվ այսօր էլ երեխաներն են փրկում ավակներին։ Դա դուք ներկայացրիք այսպես, դա հետևանք է նրա, որ ավակները իրենց խնդիրը լիարժեք չեն կատարել, թերացել են։ Որն է այսօր ավակների թերացումը։ Այդ ավակները ասեմ այսպես, կյանքը ապրած մարդ։ Եթե մարդը կյանքը ապրում է իրոք, ոչ թե թողնում, որ ջինպես է ապրող, բայց նա ապրել է որոշակի հատված ապրել է, եւ այդ հատվածը, որ ապրել է, իր մեջ թողել է այն բյուրեղացրած մի որակը, որը նա օգտագործում է մի բանի համար, որ նա ճանապարհ ցույց տա ժողովրդին, որ նա ցույց տա, որն է լույսը, որը խավար է,
Այդ մարդիկ շատ կարևոր են այդ ավակները։ Եվ կարելի է պայմանական 3 բանակների մասին նրանց խոսել։ Դա քաղաքական գործիչներն են, դա մտավորականությունն է եւ դա հոգեվորականներն են։ Համարները այս պահին ոչ մի նշանակություն չունեն, 3-ն էլ հավասար պատասխանատվություն են կրում եւ 3-ն էլ հավասար անպատասխանատու են եղել այս բանի ընթացքում։ Ես հեշտությամբ եմ խոսում, որտեղ ես քաղաքական գործիչ եմ, դուք մտավորական։ Մենք պատասխանատու ենք այդ բանի համար։ Մենք խուսափել ենք մեր պատերազմից։ Մենք այդ քրտվը չենք տվել։ Քաղաքական գործիչը թույլ է տվել, որ սեղանի վրա դրված չլինի այդ հարցը, որ ով է այս պատերազմը մեր դեմ վարում։ Երբ որ ասել են, հասարակ մարդ իրավունք ունի, տեսնում է, թուրքը գալիս է, ասում է թուրքն է։ Իր մեջ կարող է չհասնի արդարացնել, այս թուրքը ինչի եկավ։ Ոնց եղավ, որ այդ թուրքը, որի հետ դրանից առաջ ապրում էի, կարծես թե եթե ոչ բարեկամ, համարյա լրիվ նորմալ պայմաններում, մեկ էլ դարձավ թշնամի, դարձավ վայրակ։ Ոնց եղավ, որ քուրդը դարձավ։ Եվ ոնց եղավ, որ 100 տարի դրանից հետո ադրբեջանցին դարձավ։ Այդ ինձնից է գալիս, այդ ինչ է։ Ադրբեջանցին, որի հետ նույնպես լրիվ ուրիշ հարաբերություններ են։ Եվ այս ամենը, երբ որ ներկայացնում է քաղաքական գործիչը, ինքը պարտավոր է ասել այդ հին խնդիրը, որ գոյություն ունի, եւ ասել դրա նոր կերպարը, որը եւ անցկացնում է այդ բոլոր գործառույթները։ Թուրքն է անցկացնում, Թուրքիան թե Ադրբեջանն է անցկացնում Եվրոպարլամենտի որոշումներ, որ տարածքները Ղարաբաղի շուրջ հայտարարում են օկուպացված։ Երբ որ նա գիտի, որ 300,000 ըստ Ադրբեջանի տվյալների, իրականում 100,000-ներով ավել, միգուցե 800-900,000 հայեր, որոնք ապրում էին Ադրբեջանում, այսօր չկան։ Նրանք կամ սպանված են, կամ ցրված են աշխարհում մեկ։ Այսինքն կատարվել է կլասիկ ցեղասպանություն։ Նրանց պարտավոր էր ՄԱԿ-ի փաստականների հանձնաժողովը բերել եւ բնակեցնել Քելբաջարում, բնակեցնել Լաչինում եւ այլ տեղերում, որովհետեւ դա նրանց երկրի տարածքն է, որտեղ նրանք ապրել են։ Եվ եթե այդ բանը արվեր, այդ տարածքում կապրեն մարդիկ, որոնք ցեղասպանության հետևանքով փախել են այդտեղ, եւ հետո ցեղասպանները, որ հայտնվել են Բաքվում, միգուցե տապալվեին այդ ժողովրդի կողմից, միգուցե ուրիշ բան լիներ, կարողանային իրար մեջ խոսեին, կամ չխոսեին, բաժանվեին երկու մասի, բայց բոլոր դեպքերում արդեն խոսք չէր մի օկուպացված տարածք։ Այդ օկուպացված տարածքը ստեղծել են միջազգային ատյանները, որպեսզի պահպանեն ժողովուրդների միջի թշնամանքը եւ անընդհատ այսպիսի պատերազմներ հրահրեն։ Իսկ հայերի հանդեպ անդադար ցեղասպանություն։ Սա ի վիճակի չի անել ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը, այս կարգի բաներ անում է շատ ավելի բարձր բան, եւ ոչ էլ Եվրոպարլամենտը կամ մյուսները երկրները բանն են ինչ-որ թշնամականկեցված եւ այլն, բացարձակապես կա համաշխարհային թելադրող ուժ։ Այդ ուժը կենտրոնացել է հսկայական հարստություն։ Արդեն ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարն է ասում, որ այդ չնչին տոկոսը մարդկության հսկայական ունեցվածք ունի, այլ բաց տվյալներն են ամեն ասում։ Իսկ եթե նա անդրադառնա փակ կառույցներին, կպարզվում որ ամբողջ հարստությունը մարդկության կուտակված է միտեղում եւ ամբողջ իշխանությունը։ Բայց հիմա շատ դրական մի բան է կատարվել, որ այդ դրա դեմ ապստամբեն շատ շատերը, այլ ես Ամերիկայից խոսեցի։ Նույնը կատարվում է Ռուսաստանում, չնայած Ռուսաստանում այդ օկուպացիոն հատվածը շատ հզոր է, եւ Ռուսաստանը, երբ որ մենք դժգոհում ենք այս խայտարակ անկասկած, այդ օկուպացնող հատվածն է, որը ամենախայտարակ բաներն է անում։ Բայց Ռուսաստանում էլ կա այդ ժողովրդի ապստամբ մասը։ Եվ ժողովուրդները ընդհանուր առմամբ նրանք բացարձակապես չեն ընդունում այդ բանը, մենք պետք է սովորենք նրանց հետ աշխատել։ Բայց այդ բանը պետք է սովորեցնել հայ քաղաքական գործիչը։ Այս ամենը նա պետք է բացատրեր եւ նա պետք է իրականացներ ժողովուրդների մեջ երկխոսությունը, որ մենք կարողանանք շրջանցենք այդ գողերին, ավազակներին, որոնք նախագահներ դարձած, վարչապետներ դարձած եւ այլ տարբեր երկրների իրականացնեն ոչ թե իրենց ժողովուրդների կամքը, այլ այդ համաշխարհային օլիգարխիայի, որը նրանց դրել է եւ որպեսզի նրանք իրականացնեն իր քաղաքականությունը։ Այս երեք կատեգորիան, եթե մեր գործեր, մեկը քաղաքական գործիչներին ասեցի, մտավորականը եւ հոգեվորականը ավելի բարդ խնդիր ունեն։ Մարդկանց հոգիները օկուպացված են։ Այդ աշխարհական համակարգը ստեղծել է մի աշխարհ,
որտեղ մարդը իր հոգին կորցնում է եւ այդ հոգու տեղը զբաղացնում է մի բան, որը ստիպում է թորանը, որ պապուն սպանի, որպեսզի դրա գերեզմանի համար հավաքվող փողերը վերցնի եւ գնա գիշերային ակումբ, որտեղ բացառագույն արժեքը Աստվածը գիշերային ակումբն է, նրա հաճույքները։ Եվ այդ երեխան բացարձակապես մեղավոր չի, որտեղ մեր մտավորականը, մեր քաղաքական գործիչը, մեր հոգեվորականը այդ բանը չեն ասել նրան։ Նրան հասել է այն աշխարհի խոսքը։ Եվ նա այդ աշխարհում է ապրում։ Այս պատերազմը, որ խոսում եմ, մեր բոլոր տարած պատերազմները, այս երկու պահը անընդհատ իրենց մեջ պարունակում են։ Թե մի կողմից մենք պետք է պաշտպանենք մեր հայրենիքը, պետք է պաշտպանենք ուրեմն մեր ժողովրդին, բայց մյուս կողմից էլ անընդհատ այդ քաղաքակրթական պահը, որ մենք ուրիշ բանի ներկայացիչ ենք, նույնիսկ եթե այդ բանը մոռացել ենք, նույնիսկ եթե այսօր մասամբ կրողնենք այլ բաներ։ Չնայած մի քիչ դժվար է ձեր կերպարին դուխով խոսել, այսպես դուի պատիվը չունենալով, բայց ես չեմ կարող ասել պարոն Աշոտ Մանուչարյան, բայց այս դեպքում ենթարկվենք այդ օրենքին, պարոն Մանուչարյան, մի հետաքրքիր այսպիսի թեզ առաջ քաշեմ, երբ որ դուք նշեցիք այդ մեղավոր խավերը, ես որպես ստեղծագործական մտավորականության ներկայացուցիչ, ես հստակ զգում եմ իմ կռիվը որն է, բայց այդ կռվելու ասպարեզ չկա, այսինքն ես չեմ զբաղված իմ իրական գործով, ես ենթաշերտում եմ գործում, ոչ թե իրական մշակութային դաշտում, բայց հիմա ես դա ընկալելով հանկարծ հասկացա, որ մեզ մոտ քաղաքական դաշտն էլ իր դաշտում չի գործում, էլի գործում է մի ուրիշ կեղծ օրակարգի մեջ։ Եվ ես ինչը նկատում եմ, այդտեսեք, պատերազմի ժամանակ հիմա ինձ ինչն է ոգևորում, որ բոլորին մոտ լավ սպասում կա, դա մեր ժողովրդի տոհմիկ տեսակն է, որ արտանում է։ Ոնց անենք, որ այդ լավատեսությունը, այդ պատերազմը, պատերազմից հետո խաղաղության մեջ շարունակվի նաև բոլոր դաշտերում։ Մեր զինվորը պետք է թիկունքում, այսօր թիկունքում, ցավոք սրտի, ես կուզենայի մեր զինվորը իր առջևում տեսնել մտավորականին, քաղաքական գործիչին, ուրեմն հոգեվորականին, որոնք կռիվ են տալիս աշխարհի այդ չափերի դեմ, հանուն ուսավոր աշխարհի ցույց են տալիս պատկերը այդ ուսավոր աշխարհի, մարդկությանը եւ իր ժողովրդին, եւ բոլոր ժողովուրդների հետ միասին կերտում են այդ աշխարհը։ Դա բնական վիճակն է, բայց երբ որ մտավորականը, քաղաքական գործիչը եւ հոգեվորականը գործարքի են գալիս այդ կյանքի հետ, այսօրվա կյանքի այդ ստորաքարշ վիճակների հետ, լռում են կամ հարմարվում են, ինչ որ ձևով այսպես ապրում, անընդհատ գալիս է այդ օրը, երբ որ զինվորը պետք է կանգնի եւ իմանա, այս իր պատերազմն է։ Հասկանում եք, այստեղ ժամանակին թե X եմ հիշեցել, թե էլի լսել եմ, որ հիշեցնում են, նշտեղի հետ կատարվածը, երբ որ Զանգեզուրում այդ անմարդկային ծանրության կռիվները վարում են, ուրեմն թուրքերի, ադրբեջանցիների հետ հրոսակախմբերի դեմ, եւ մեկ էլ հայտնվում է բոլշևիկյան բանակը։ Գնում են բանակցիների, որ միգուցե ուսապեն դրա հետ ընդհանրապես։ Հետ են գալիս բանագնացները, որ չէ, հնարավոր չէ, այդ կռիվներ պետք է վարենք։ Եվ այդ ժամանակ այդ գյուղացիներից մեկը, որ հրամանատար է դարձել, Նժդեհի այդ ջոկատների հրամանատար, մոտենում է Նժդեհին, ասում է հրամանատար, դու բերես մենք քոնը, վաղը բոլորս էլ մարտի ենք ու պատրաստ ենք զոհվել, թե խնդիր չկա, բայց ինձ հետաքրքրում է մի բան, մեզնից հետո մեր երեխեք գոնե կարողանալ են ստեղ ապրել, իսկ եթե չեն կարողանալ, այս ամեն ինչը ինչի համար է։ Նժդեհը ասում է, գիտես ես չունեմ քո այդ հարցի պատասխանը։ Չգիտեմ, բայց գիտեմ մի բան։ Այս կռիվը սկսել է վաղուց հազարամյակներ առաջ, չգիտեմ նույնիսկ երբ։ Եվ գիտեմ, որ ամեն սերունդը իր մասը այդ կռվի տարել է։ Հիմա եկել են հասել է մեզ, եւ ես գիտեմ, որ այդ կռիվը մենք պետք է տանք։ Այս բառով փոխաբերական տրված է մի բան։ Մեր ժողովուրդը անընդհատ եղել է Զանգեզուրից խոսեցի, որտեղ իրոք հիմա այդ գերակա խնդիրը, այդ համաշխարհային վարչական համակարգի, այդ Թուրանի
վերականգնումը որպես գործիք, որը պիտի դժբախտ դարձնի Թուրանի բոլոր ժողովուրդների, որտեղ նա կդրվի այն գործիք, որ մյուս ժողովուրդների հետ ընդհանուր ունենան, արյունալի ընդհանուրներ։ Եվ ամբողջ այս տարածաշրջանը վերածելու է այդպես արյունալի մի բանի, մինչև իսլամական պետություն, ուրեմն պրոյեկտը, որը իրականացրեց անհաջողությամբ այդ աշխարհական համակարգը։ Նա ուներ նույն խնդիրները լուծող, նույն արյունալի այդպես վիճակները, բախումները ստեղծող Թուրան համակարգը, եւ հիմա նորից շարունակում է։ Եվ անընդհատ Հայաստանն է դրա առջևում կանգնած։ Ոչ միայն Հայաստանը, ես ուզում եմ ասել, բայց կա այդ կռվի մեր հատվածը, որ մեզնից բացի ոչ ոք չի տվելու, չի տալու այսօր։ Բայց ես ուզում եմ նորից ասեմ, որ մենք այդ կռվում մենակ չենք արդեն։ Աշխարհում շատ ապստամբներ կան, աշխարհի բոլոր երկրներում, եւ նրանք հիմա հարվածներ են հասցնում այդ համակարգին, այդ թվում մեր այս պատերազմում։ Մենք շատ բաներ չենք տեսնում, բայց քարոզայից հետո ես ստիպված էի այս բանը հիշացնելու մի քիչ գոտեպնդելու բան, որտեղ հատկապես քաղաքական գործիչներ հատված չտեսնող եւ այլն, ուրեմն մեր դաշնակիցները եւ այլն, եւ ես հարց տվեցի, ասի լսեք, մի քանի գործարան պայթեց Ադրբեջանում, ռազմական տեխնիկա արտադրող, խաղաղ պայմաններում, մի քանի պահեստ հրկիզվեց, հսկայական քանակով տեխնիկա զինամթերք ոչնչացվեց։ Ես գիտեմ, որ մենք տենց վատ բաներով չենք զբաղվում։ Մեր ցավոք սրտի, մեր հատուկ ծառայությունները այդ կարգի օպերացիաներ վիճակի չի իրականացնել։ Իր վիճակի իրականացնել նախկինում եւ համոզված է, որ վիճակի լինելու է մոտակա ապագայում, բայց այդ ժամանակ չենք կա։ Ասեցի դա արել են մեր ստոր դաշնակիցները, մի որևէ այլ երկրների ստոր, որովհետեւ տեսեք ոնց կարելի է գործարան հրկիզել, անպայքացնել եւ այլն եւ այլն։ Եվ տասնյակ ուրիշ իրադարձություններ էլի ու էլի եղել են։ Այսինքն ամենքը իր պատերազմը տանում է ոչ թե միակ թշնամաբար են տրամադրված Ադրբեջանի հանդեպ եւ այլն, բայց հերթակապես նրանք տեսնում են, որ Ադրբեջանը մուրջ է վերածված։ Եվ այդ մուրջը հիմա կոտրում են, որպեսզի այդպիսի մուրջ չլինի այդ հանցագործ համակարգի ձեռքում։ Եվ ես համոզված կարող եմ ասել, որ անկասկած հաղթելու ենք։ Անկասկած այս ամենը շատ կարճ է տևելու, որտեղ այդ ուժերը շատ հզոր են, այդ նրանք, ովքեր ապստամբ են, նրանք ամեն օր նոր ավելի ու ավելի հզորություն են հավաքում։ Ճիշտ է, այն մեկը գեր հզոր է, մոլորակի միակն էր, բայց այսօր նա արդեն բավականին խեղճ վիճակում է, նրան հնարավոր է եւ հարվածել, որտեղ ինքն էլ չկտաժարվի չէ, հազար մի խնդրեմ կա։ Դրա համար այսպես է, ամենքը պետք է կատարի իրենը։ Բայց մենք պետք է իմանանք, այդ սեպը անիցիալ մենք ենք եղել պահապանները։ Հիմա դա վերածվել է նաև մի փոքր կտորի անդադար այդ դեպի Զանգեզուր հայացքը կա։ Այդ հարավային ուրեմն ուղղությամբ ճեղքումը կատարելու եւ այլն եւ այլն։ Այդ բոլորը շատ լավ տեսնում են այդ գործողությունները։ Եվ այսօր մեր զինվորը դրա պահապանն է։ Բայց ես ուզում եմ նաև համոզմունք հայտնեմ այս ձեր հարցի պատասխան ամփոփելով, որ երբ որ մեր զինվորը իր պարտքը այս անգամ էլ կատարեց, հետո իրոք ձեր ասած մտավորականը, հոգևորականը, քաղաքական գործիչը մտնելու են դաշտ եւ վերհիշելով ով են նրանք, որ աշխարհի ներկայացուցիչներն են։ Հիշելով են գիծը, որը գծեց, ասեցի, Արցախը եւ գծեցին մեր բանակայինները, մեր բանակը։ Այլևս երբեք իրենց թույլ չտան այս անիրավ կյանքով ապրել, ավիրել սեփական երկիրը, ավիրել սեփական երեխաներին, որ անընդհատ մեկը մտածի, որ այս եղանակով Հայաստանում կարող է հարց լուծել։ Սա իմաստն է։ Մյուսը առաքելության այդ մարդկանց։ Քանի որ նա կռիվ է տալիս, մտավորականը, դուք ասեցիք մտավորականի տված կռվի մասին, նա կռիվ է տալիս ուրիշ դաշտում, հոգու դաշտում, գաղափարի դաշտում։ Նա կռիվ է տալիս ոչ այնքան խոցելով, չնայած մեկ-մեկ անհրաժեշտ է լինում որևէ բան խոցել է, այլ հիմնականում կառուցելով լուսավորը, որ ցույց տասի, սա լույսն է, իսկ սա խավարը։ Թե չէ մարդիկ հիմա միայն խավարն են տեսնում եւ կարծում են, որ աշխարհում էլ ոչինչ ուրիշ չկա։ Դուք մեկին կարտնացնեք, երկուսին, երեքին, մտավորականներից հիմա նկատի ունեմ, նշանակություն չունի, այդ լույսի տաճարները պետք է սկսեն ստեղծվել։ Եվ այդ ժամանակ կարտնանան շատ-շատերը, կարտնանան բոլորը։ Եվ այլևս հայ զինվորը
չի ունենա այդպիսի պարտականություն, որպեսզի պարտավոր է կանգնել զոհվել, որպեսզի մեծերի ավագների սխալները իր կյանքով փակի։ Լավ, այդ խոսում ենք այն մասին, որ գիծը գծված է, որ այլևս այսպես հին աշխարհը վերջացավ, հոգեբանությունը փոխվում է, էական չի երեք ինչ է եղել, այսօրվանից այլ կյանքով ենք ապրելու։ Զինվորները մեր դա ցույց տվեցին։ Բայց պատերազմը վերջացավ, մենք էլի նման արթնացման պահեր եղել են, որից հետո էլի գնացել է այս ճգնաժամային երևույթը։ Քաղաքական դաշտը ինչ պատասխանատվություն ունի, որպեսզի իր տեսիլով, իր գաղափարներով այդ լույսը չհանգցնի, որ մարդիկ իմանան ուր են գնում։ Մեր ամենակարևոր խնդիրն է նույն մշակույթի գործիչների համար։ Եթե ես չգիտեմ, որ երկրի մշակույթը, որ եւ ինչ երկիր են կառուցում, ինչ աշխարհ, ինչ մարդ պիտի կայանա, մշակութային դաշտում անելիքը դառնում է ինքնանպատակ։ Քաղաքական դաշտը ինչ պատվեր պիտի թելադրի, մասնավորապես հայ քաղաքական դաշտ։ Այս աշխարհական աշխարհը հավարտված է։ Նա ոչ մի հերանեկար այլևս չունի։ Երբ որ նայում ես խորքային ուժերի կենտրոնացումը, ուրեմն տարած մարտերը, հավատը դեպի հաղթանակը այն ուժերի, որոնք այլ քաղաքական բանաձևեր են ման գալիս, նրանց համեմատ, որոնք հինը փորձում են պահպանել։ Այս ամենը ոչ մի հնարավորություն չի թողնում հնին մնալ։ Եվ այլևս այդ նոր աշխարհում, այս նոր աշխարհը որ գալիս է, առաջի հարցը, այ վաղը զինվորը ասում են, վերադարձավ զորանոց, տարածիորեն մի քանի օրից, ուրեմն վերադարձավ զորանոց և ինքը իր պարտքը կատարել է։ Եթե քաղաքական գործիչ է Հայաստանի, դրանից հետո ապրեց այն կյանքով, որով ապրել է մինչև այսօր, և ապրում են շատերը այսօր էլ։ Այսինքն այսօր էլ հարմարվում են իրավիճակից, ինչի են նրանք սովոր, 30 տարի է, ոնց անեմ քեզնից մի բան փախցնեմ, իմ փայս ավելանա, ուրիշ խնդիր չկա, և դա է կոչվում քաղաքականություն, դա օրնիկություն է, դա ստորություն է, դա գազարություն է, դա քաղաքականություն չի։ Քաղաքականությունը նա է, որ տեսնես լուսավոր աշխարհը, որը Չալիկյանը և նրա բարեկամները ուրեմն ստեղծում են, և դրա համար նրանց է պետք է դիմես, կընտրես, ոգևորես և այլն անգամ իրենց պարտքը կատարեն։ Որը քեզ ցույց է տալիս հոգևորականը, և դու դառնաս շինարարը, ժողովրդին մոբիլիզացնող այդ բանի, դա արդեն քո պարտականությունն է։ Եթե դու դա չես անում, դու քաղաքական գործիչ չես։ Բայց այս նոր եկող աշխարհը արդեն հանցագործին ասելու է հանցագործ։ Այսինքն այդպիսին է դառնալու Հայաստանը, այդպիսին է դառնալու ամբողջ աշխարհը։ Հայաստանը, որ ասում եմ, ես ձեզ նման իրեկատուն եմ միմիայն Հայքը, որովհետև համաձայն եմ այն իրավիճակի հետ, որ նա ով մեզ 100 տարի առաջ ցեղասպանության ենթարկեց, ցրեց աշխարհում մեկ բաժանարից, որ իրար հետ շփվեն, եւ ես համարեմ, որ դա առանձնացած միավորներ են, դա կլինի նույն ստորությունը մեր ինքնության, մեր մշակույթի դեմ, ինչ որ կատարել են նրանք։ Մենք այդ ամբողջականությունը ամեն վայրկյան պետք է հաստատենք։ Եվ հիմա նորից եմ ասում, այդ խնդիրը, որ պետք է անել մտավորականը, հոգևորականը, քաղաքական գործիչը, ոչ միայն Հայաստանի, ոչ միայն Արցախի, նաև Սփյուռքի, որոնք լրիվ մոռացել են իրենց այդ առաքելությունը, այդ ամբողջականությունը վերականգնելու։ Որտեղ մինչև հիմա մենք չունենք ամբողջական հայք։ Ամբողջական հայություն իր մշակույթը, իր քաղաքակրթական ձևը, տեսակը, իր ապրելակերպը հաստատող, ներկայացնող, մի ժողովուրդների հետ համադրող, նրանց հետ միասին ստեղծագործող, այդ ամենը չկա։ Իսկ երբ որ պատառը եղած, մենք հսկայական մասը մեր մշակույթի մեր ինքնության կորցած ենք այսպես։ Ուրեմն դրա վերականգնումը հիմա ապահովում է հայ զինվորը։ Նա ապահովում է այդ բանը, որպեսզի այդ մունետիկը նորից կայանա։ Նա պահապանն է ոչ միայն հայոց հողի հիմա, նա պահապանն է նաև տարածաշրջանի ժողովուրդների խաղաղության և մարդկային կերպարանքի վերադարձի։ Նա պահապանն է նրա, որ աշխարհով մեկ բալանսը ուժերի չթեքվի հանգած այդ ստոր ուժերի ձեռքը, որտեղ նրանք այդ գործիքը Թուրան կոչված հանգած չստանան։ Դրա համար այսօր ոտքի կանգնելը ուրիշ տեսակ է։ Ու ասում եմ, ամենակարևորը, որ դրա ձևը այդ ոտքի կանգնելու ցույց է տալիս զինվորը, երեխան, որովհետև նրանք ովքեր պիտի ցույց տան, այդ ամեն ինչը մոռացել են։ Եվ դրա համար անընդհատ ուզում եմ լսեմ ձեր այդ կոչը. արթնացիր, արթնացրու։
Եվ արթնանալուց հետո լսի մի բան, ինչի համար է արթնացել։ Որտեղ կա բարի լույս ու պետք է մարդու աշխարհը դա է։ Հայությունը եղել է հայություն, որովհետև նա սպասարկել է մարդկային մարդկության ծրագրեր, մարդկությունը ամբողջականացնելու, մարդու առաքելությունը իրականացնելու։ Եվ հիմա խնդիրը կա, որ մարդկությունը նորից վերադառնա այդ վիճակին, որտեղ երջանիկ կարող է լինել միայն աշխարհը։ Հնարավոր չի այսօր երջանիկ լինել մի առանցին երկրում։ Եվ հենց մարդը այդ մեծագործությունների միջոցով կարողանա այդ արթուն մնալ։ Օրինակ, այսպես ասեմ, դրա համար, երբ որ այդ հուսահատ վիճակն էր առաջանում, հայը փակվում էր քարանձավում, որտեղ դա իր առաքելությունը չի չնչին կյանքով ապրել է։ Այդ դեպքում Դոն Կիխոտը կռվում էր հողմաղացների դեմ։ Վերջապես եկել է իրական պայքարի դարաշրջանը, երբ որ բելը հայտնվել է, իսկ հայկը մինչև հիմա քնած էր։ Դրա համար բարի լույս արթնացում խորհուրդ է այսօր։ Հենց այդ կիզակետին է խփում մեր անելիքների։ Դուք ձեր բանակի նպատակը եւ խոստումը նոր արտասանեցիք։ Ասում եք քաղաքական դաշտն էլ կրի այդ պատասխանը։ Անկասկած, քաղաքական ես ասեցի, մենք նույնիսկ ավելի վատ վիճակում ենք, քան դուք։ Շնորհակալություն ամեն դեպքում։